This will be my last video. Everybody from Gaza. Սա իմ վերջին տեսանյութն է, բոլորը Գազայից շարժվում են, 1 միլիոն մարդ առանց սնունդ, ջուր, ռմբակոծվում են անգամ հեռանալիս, ուր են գնալու։ Իմ մտահոգությունն այն է, թե հիվանդանոցում գտնվող այս բոլոր մարդիկ չեն կարող տարհանվել, ուր է մարդկությունը, որտեղ են մարդկանց սրտերն աշխարում, որ թույլ տան սա տեղի ունենա։ Where's humanity? Where's people's hearts in the world to let this happen?